այերեխես։ Ինչ աղել արա մեկին։ Շատ բանա, հա։ Հիմա հասկացար ալի, որ սխալ էր կանչել։ Չհասկացա, երեխես հիվանդանոցում է, ու ես պետք է չիմանայի ու չգայի։ Ես որ չգայի, բա ո՞ւմ գալը ճիշտ կլիներ։ Հոպարն է էլի։ Հա։ Երևի թե ազդում ենք նյարդերին։ Ալի, երեխեն որտեղ ասա, գնամ տեսնեմ։ Վիրահատում եմ։ Քանի ժամ, այսքան երկար։ Չեմ հասկանում, այդ քանի տեղից են կրակել։ Որ մի քանի տեղից կրակած լինեին, հիմա մենք էստեղ չենք լինի։ Ալի, երեխեն որտեղ է։ Ես իմ երեխուս որ չտեսնեմ, կմեռնեմ։ Դե որ թույլ տային մտնել, ես քեզ շուտ կլնեի իր ամոթ։ Լսեք, լավ, եկել եք, եկել եք։ Այնտեղ աթոռներ կան, նստեք, սպասեք։ Լավ, բա ով է կրակել։ Նա ում լակոտին քո անասուն ամուսնու պատճառով Արամիկը սպանել էր հենց ձեր հարսանիքի օրը։ Ոնց, ուրեմն այդ գեղացու հերնա կրակել մեր Արամիկի վրա։ Ես կմեռնեմ ուղակի։ Բայց հասկացան, գնացեք այնտեղ նստեք միտեղ։